Ադրբեջանական ագրեսիայից տուժած Ջերմուկում Հայաստանի գլխավոր շտաբի պետը Ֆրանսիայի արտգործնախարարին պատմում է, թե քաղաքի արվարձաններում դիրքավորված հակառակորդն ինչ վտանգ է ներկայացնում։ Ադրբեջանի գործողություններն ընդհանուր առմամբ եղել են 5 ուղությամբ։ Եվ ունեցանք նաև տարածքային կորուստներ ու ներկայությամբ հակառակորդը մոտ 139 քառակուսի կիլոմետր տարածքում գտնվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Էդվարդ Ասարյանը Կատրին Կոլոնային է ցույց տալիս, թե որտեղ էին ադրբեջանական դիրքերը նախքան ագրեսիան ու որտեղ են հիմա։ Սպիտակ Ջունով գագաթից իջել են մինչև Սև բլուրը։ Այս ուղությամբ Թշնամին օկուպացրել է մեր ինքնիշխան տարածքի ավելի քան 60 քառակուսի կիլոմետրը։ Ներխուժումը ճակատով կազմում է մոտ 11 կիլոմետր, խորությամբ 8 կիլոմետր։ Էդվարդ Ասարյանը Եվրամիության դիտորդների ներկայությունը զսպող գործոն է համարում Ադրբեջանի զինված ուժերի համար։ Երամսիա ժամկետում մեր աշխատանքի արդյունքով ես նաև դիտորդական առաքելության ներկայությամբ պայմանավորված կարող եմ ասել, որ իրենց արժև դրված խնդիրը կատարում են։ Եվրոպացի դիտորդների աշխատանքը դրական է գնահատում նաև արտգործնախարար Կոլոնան, հավելելով, որ թեև սա զինված առաքելություն չէ, սակայն հնարավորություն է տալիս թուլացնել լարվածությունը։ Ձեր հետ գործակցությունը դրական արդյունքներ է տալիս, այն հնարավորություն է տալիս դիտորդական առաքելության շնորհիվ տեղեկություններ ստանալ, որոնք օգտակար են Եվրամիության անդամ երկրների համար։ Ջերմուկում գլխավոր շտաբի պետը նաև անդրադառնում է տեղ համայնքում տեղի ունեցող զարգացումներին, նշում հակառակորդի հետ Հայաստանի զինված ուժերը ուղիղ շփման մեջ են։ Ունենք նաև ստեղծված մեր առաջնագիծը, դիրքային համակարգը, կատարելագործում ենք, բարելավում ենք, օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ, այլ ավելի բարելավելու հակառակորդի նկատմամբ որոշ ուղություններում նաև առավելություն ստանձնելու ուղղությամբ։ Մյուս հատվածներում զինված ուժերը իրենց արժև դրված խնդիրները կատարում են։ Տարածաշրջանի ու հատկապես Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցում Ֆրանսիայի և Եվրոպական Միության նպատակը խաղաղության և վստահության մթնոլորտի վերականգնումն է, հայտարարում է Կոլոնան։ Միայն խաղաղության համաձայնագիրը հնարավորություն կտա իսկապես լուծել մնացած բոլոր հարցերը, որոնք բխում են այս իրավիճակից։ Այդ պատճառով է, որ Եվրամիությունը դիտորդական առաքելություն է ուղարկել։ Դրա աշխատանքի շնորհիվ է նաև, որ կարողանալու ենք առաջ գնալ խաղաղության ճանապարհով։ Ադրբեջանական ստորաբաժանումների առաջխաղացումների հարցում Կոլոնան ընդգծում է իր երկրի դիրքորոշումը։ Ֆրանսիացի պաշտոնյան այդ մասին հայտարարել էր նաև նախորեին Բաքվում։ Ֆրանսիան դատապարտել և դատապարտում են նման միակողմանի քայլերը։ Մենք դա ասում ենք այստեղ, ես դա հանրայնորեն ասել եմ նաև Բաքվում։ Դատապարտում ենք դատարանի որոշման չկատարումը։ Դատարանը իր վճիռն է կայացրել, շատ կարևոր է հարգել այդ վճիռը, որովհետև դա է իրավական իրականությունը, և որովհետև չկատարելը նաև խաթարում է առանց այդ էլ անվստահության առկա մթնոլորտը։ Հայաստանն ակնկալում է Ֆրանսիայի աջակցությունը նաև Լաչինի Միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկելու հարցում։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն է հայտարարում։ Արմեն Գրիգորյանն ասում է, որ դիտորդների թիվը բավարար չէ ու հարցը քննարկում են միջազգային գործընկերների հետ։ Անդրադառնալով հարցին, թե ինչ փուլում է խաղաղության պայմանագրի գործընթացը, հաշվի առնելով Ադրբեջանից հնչող հայտարարությունը, թե Հայաստանը 40 օրից ավելի է իր առաջարկները չի փոխանցում, Գրիգորյանն արձագանքում է. Ադրբեջանը ևս ուշացրել էր նախկին, երբ որ օրինակները մենք փոխանցել ենք, դա շատ նորմալ է, մենք չենք փոխանցել մի պատճառը, որովհետև նախատեսվում էր բանակցություններ, դա էր պատճառ, և կարծում եմ, որ Ադրբեջանը անտեղի ոչ կարևոր հարցերի շուրջ ընդամենը միջազգային հանրության ուշադրությունը այլ կարևոր հարցերի չեղելու քաղաքականություն է վարում։ Ջերմուկից Ֆրանսիայի արտգործնախարարն այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, ծաղկեփսակ դրել Արցախյան պատերազմներում զոհված զինծառայողների հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։